Մայիսի 27-ին Շիրակի մարզի Մարմարշեն խոշորացված համայնքում ողբերգական դեպք տեղի ունեցավ։ Մարմարշեն եւ Վարամաբերդ բնակավայրերի երիտասարդները օրերս համայնքում բացված խաղադաշտում ֆուտբոլ էին խաղացել, ինչն էլ վիճաբանության ու ծեծկրտուքի առիթ էր դարձել։ Հարևան համայնքների պատանիների ու երիտասարդների միջև սկսված վիճաբանության մասնակիցներից մեկը հաղորդագրության միջոցով կռվի մասին տեղեկացրել էր Վարամաբերդի բնակիչ Զարզանդ Մանուկյանին եւ նրան կանչել դեպքի վայր։ 21-ամյա երիտասարդը, որն իրայությամբ խաղաղ ասել էր ու հաշտարար, գնաց Մարմարշեն օգնելու ընկերոջը։ Ընդամենը 10 ամիս առաջ էր վերադարձել բանակից, 2 տարի ծառայել էր բանակում, դիրքեր էր բարձրացել, զենքը իր մոտ, վտանգը իր հետ, բայց ողջ առողջ հետ վերադարձավ, ու ընդամենը 10 ամիս անց սեփական հողի վրա իր ծննդավայրի մոտ այսպիսի ողբերգական վախճան ունեցավ։ Զարզանդ Մանուկյանը փորձում է հարևան համայնքների տղաների միջև ծագած վիճաբանությունը հարթել։ Առանձնանում է Մարմաշենի բնակիչ 17-ամյա Հովանես Խաչատրյանի հետ, որպեսզի խոսեն, հասկանան։ Վերջինս նա խնդրում է բրունցքների լեզուն։ Հովանեսի կողմից Զարզանդի գլխի տարբեր հատվածներին հասցված հարվածները ճակատագրական են դառնում։ Համագյուղացիները Զարզանդին օգնություն ցույց տալու նպատակով ցանկանում են տեղափոխել Գյումրի բժշկական կենտրոն, սակայն 21-ամյա երիտասարդը ստացած մարմնական վնասվածքներից հիվանդանոցի ճանապարհին մահանում է։ Ինչ լինում է մահ ցողին է լինում։ Ժողովրդական խոսքը տեղին է ասված։ Այսօր արդեն նախաքննության ընթացքում, ինչպես հաղորդագրություն ուղարկած ընկեր, այնպես էլ դեպքի մյուս մասնակիցները ոչինչ չեն տեսել, ոչինչ չեն լսել, լավագույն դեպքում ոչինչ չեն հիշում։ Զարզանդի ավագ քույրը, Հեղինե Մանուկյանը, որը ճանաչվել է ուժողի իրավահաջորդ, նշում է, որ դեպքի մասնակիցները շատ են եղել, մինչդեռ հարուցված քրեական գործով միայն մեկն է կալանավորվել։ Հովանեսը Խաչատրյան, ով Մարմաշեն համայնքից է, սակայն նա միայնակ չի գործել։ Մեզ անհասկանալի պատճառներով, թե ինչպես ներկաները չեն տեսել Զարզանդ Մանուկյանի կետին հայտնվելու պահը, միայն տեսել են այդ հատվածը, թե ներկապահին, որ մեղադրանքի առաջադրված եւ կալանքի տակ է գտնվում այդ անձը, ինչպես է Զարզանդ Մանուկյանի գլխին հարվածներ հասցնում բռունցքով։ Դուժող կողմի ներկայացուցիչները քրեական գործում տեսնում են դեռ չբացահայտված մի շարք հանգամանքներ։ Դեպքի հետ կապված ինչուները շատ են, պատասխաններ դեռ չկան։ Նախաքննությանը խանգարել չեն ցանկանում, միայն թե ուզում են դեպքի մասնակիցներից յուրաքանչյուրը իր չափով պատասխան տա օրենքի առաջ։ Զարզանդը այդ ժամանակ ըստ իրենց պատմ երեխաներ են, ինչ որ ինձ են պատմել։ Փորձել է Գևորգին կանգնեցրել է, երբ որ Գևորգին գետնին գցած ծեծել են։ Գևորգին կանգնեցրել է Եվ հենց այդ ժամանակ ստացել է իր առաջին հարվածը։ Ու իբր հենց այդ Հովանեսն է կանչել, որ ես եմ խփել Արի, այսինքն Զարզանդը արդեն պետք է պատրաստված լիներ ինքնապաշտպանության։ Իսկ այդ նույն Գևորգը հիմա ասում է, որ ես չեմ տեսել։ Բոլորը տեսել են, ինչպես են Զարզանն ու Հովանեսը իբր առանձնացել, կանգնել խոսելու, ու մի քանի վարկյան բոլորը մի պահ կուրացել են ու արդեն Զարզանդին տեսել են ընկած վիճակում։ Խոսակցություններից, այլ խոսակցություններից, որոշակի տվյալներից եւ նաեւ մեր հիմնավոր ենթադրություններից, ինչպես ասում է Մանուկյան ներդանիկը, որ Զարզանդին կոնկրետ այդ անձի հետ համեմատելուց միայն այդ անձը չէր կարող նման վնասներ պատճառել եւ Զարզանդն է հասուն տղա լինելով կգիտակցեր, որ եթե առանձնացան հնարավոր է վեճ լինի, ինքը կարող էր պաշտպանել իրան, այնպես չէ, որ շատ թույլ տղա էր եւ առաջի անգամ էր չէր կարող պաշտպանել։ Մենք վստահ ենք, որ մի հոգիչի մասնակցեց կոնկրետ Զարզանդ Մանուկյանին վնասվածքներ պատճառ, դրա համար ոնց որ այս ասուլիսը նաեւ պատճառ է, որ մենք բոլորին ասենք, որ որևէ կերպ մենք չենք հետ կաղնի մեր բժշկականությունից, մենք մինչև վերջ գնալու ենք եւ բոլոր մեղավորները պատժվելու են։ Իրենց կողմից այսպես ասած հետաքննություն են անցկացնում զուտ իրենց համար պարզելու։ Հնարավոր է արդյոք ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա չնկատել, թե ով կամ ովքեր ու ինչպես են հարվածել Զարզանդին։ Իրենց իսկ միջնորդությամբ արդեն մի քանի վկաներ եւս ներգրավվել են գործում։ Մասնավոր հարցման ենք ենթարկում վկաներին եւ այս ինֆորմացիան, որ ասում ենք, մեր կողմից ստուգված ինֆորմացիաների արդյունքն է։ Օրինակի համար, եթե հետագա նախաքննությունը ասում է, որ անձանց շրջանակը մենք չգիտենք հիմա ինչ շրջանակ է, պարզել նախաքննությունը, բայց եթե
մեղադրականով նայենք, ասենք 12 հոգի է եպեջ, մենք արդեն ունենք ստուգված տեղեկություն, դեպքի վայրում եղել է ոչ պակաս, քան 30 հոգի։ Այսինքն 10-12 հոգի խաղացողները, մի 20 հոգի է գյուղի մնացած երեխաները։ Ըստ ուժողի ներկայացուցիչների գործում կամ մեկ գործողանց, որը կարծես ցանկանում է նախաքննությունը շեղել բնական ընթացքից, սակայն իրենք կանեն հնարավորը ճշմարտությունը բացահայտելու նպատակով։ Դուժողի իրավահաջորդը վերջինիս ներկայացուցիչն ու փաստաբանը հերքում են պահանջում նաև Մարմաշեն համայնքի ղեկավար Կարեն Արշակյանից, դեպքի հետ կապված տարբեր լրատվական կայքերով տարածած դուժողի ներկայացուցիչների խոսքերով ոչ հավաստի տեղեկությունների համար։ 2020 թվականի մայիսի 28-ի եւ նույն թվականի մայիսի 29-ի հրավարագումներով տեղեկությունները հայտնել նույնտեղ ովանդակ տեղեկությունները հայտնել նշելով որ Մարմաշենի եւ Արամամբերտի տեղաները բաժանվել են թիմերի եւ ֆուտբոլ են խաղացել վիճաբանությունը տեղի ունեցել որի ժամանակ տեսել են որ տեղաներից մեկն իրեն վատ է զգում ընկել է գերին մոտեցել են օգնություն են ցույց տվել տեղափոխել են հիվանդանոց բայց արդեն մահացած եղել Անհրաժեշտ է նշել պարոն Արշակյանին, որ դուժող Զարզան Մանուկյանը ֆուտբոլ չի խաղացել, Զարզան Մանուկյանը վիճաբանությանը գնացել է իր ընկերոջ կողմից տասված SMS հաղորդագրության հիման վրա, որ իրենք հայտնվել են վիճաբանության մեջ եւ օգնության կարիք ունեն։ Պարզվում է, որ Մարմաշեն համայնքում ամեն օր 30-ից 40 հոգի ամեն օր ֆուտբոլ են խաղում։ Երբ երկրում համաճարակ է, Այս իրավիճակում, երբ պարետը ամեն օր հորդորում է, բոլորը հորդորում են զերծ մնալ հավաքներից զանգվածային, ամեն օր Մարմաշեն համայնքում ֆուտբոլ են խաղում 30-ից 40 հոգի։ Մարմաշեն համայնքի ղեկավարը Կարեն Արշակյանը երբևէ հարկ չի համարել զգուշացնելու իր եւ հարակից համայնքի երեխաներին կամ մեծահասակներին, որպիսի չհավաքվեն ֆուտբոլի խաղադաշտում, որը նոր է կառուցված եւ ինքը շատ լավ կարող էր դուռը փակ պահել։ Նշենք, որ ձեռք բերված բավարարապացույցների հիման վրա Մարմաշեն գյուղի 17-ամյա բնակիչ Հովանես Խաչատրյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով։ Վերջինը սկալանավորված է։ Դուժողի ներկայացուցիչները սակայն պնդում են, իրենք ամեն բան կանեն, որպեսզի ծեծ կրտուքի մյուս մասնակիցները եւս ներգրավեն գործում, ոչ միայն որպես վկաներ, այլև խուլիգանության հոդվածով մեղադրյալներ։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։